Բարև բոլոր ժողովուրդ ջան, ձեր հետ է SB TV-ն։ Հիմա այսօր պետք է գյուղացին անցկացնի 2 օր այստեղ, որ շահի 1 միլիոն իզումրուդ։ Այո, ժողովուրդ ջան, նա եթե ուզենամ, այս իրա սնդուկն է ինքն է արել, տենց ուտելիքները պետք է սնվի, բայց ասեմ գյուղացին չես մոռացել։ Ինչ ամենակարևորը՝ ջուր։ Արա, մոռացել եմ ջուրը, որ խնդրեմ, ջուր կտա՞ս ինձ։ Ժողովուրդ ջան, եկեք ջուր տանք, մեղք է էլի։ Եկեք տանք ժողովուրդ ջան։ Դնում ենք, չէ, այսինցից, Հիմա ինչ կտալիս ենք։ Հերիք ա։ Ահա։ Սպասեք, թե չէ սա։ Դնում ենք։ Այսքան ջուրը մնաց։ Всё։ Հիմա դե եւ պետք է ժամանակը գնա։ Հիմա ժամը 12:00։ Դառնում է դու 2 օր պետք է ապրես եւ 12:00 ժամը եւ դու դուրս գաս, գյուղացի։ Ժամանակը գնաց։ Всё, ժողովուրդ ջան, ժամանակը գնաց։ Հիմա մենք պետք է չգիտեմ ինչ անենք։ Էս է ախրանիկներ են ձիերով, որ նայեն գյուղացին կարա տապորը վերցնի ու քանդի դուրս գա։ Այս կարմիր բանի եթե նայ քանդի դուրս գա, վերջ, ինքը չի շահում 1 միլիոն դրամ։ Իզումրուդ։ Նրա գլխին սարքել ենք պռանքներ, վախենալու բաներ կամ պատիժներ։ Այո, ժողովուրդ ջան, վիդեոն այսպես է։ Հիմա ժողովուրդ ջան, եկեք գյուղացու մի քիչ հանգիստ թողնենք ու գնանք մեր տուն ու տենանք ինչ կազմակերպենք միասին։ Ես համ կրեատիվ ունեմ այսօր։ Գնանք մեր տուն։ Մի ժամ սա նստենք, մինչև գյուղացին էլի։ Չէ, եկեք այստեղ նստենք, համ մեր համար տաք կլինի։ Եկեք էսի սենց անենք, հաչելը։ Այստեղ նստենք ու մտածենք, ինչ անենք։ Ժողովուրդ ջան, գալիս է գյուղացուն վախեցնենք։ Ասեմ ինչով, այս սրանցով։ Մի րոպե ուրա։ Որ դիմակը վերցնենք։ Օ, էսի վերցնենք, թե զոմբի, զոմբի, ով զոմբի լավն է։ Սենց դնում ենք մեր գլխին։ Եվ ժողովուրդ ջան, մենք զոմբի։ Ժողովուրդ ջան, եկեք գնանք վախեցնենք։ Ես այդ ձայնս փոխը։ Օ, տենց կանեմ ժողովուրդ ջան։ Եկեք թաքուն գնանք ժողովուրդ ջան։ Ինքը մեզ չնկատի։ Դե վազվզում եմ համար։ Հանգիստ, հանգիստ, գյուղացի, գյուղացի, հանգիստ, հանգիստ։ Ես եմ։ Էդ ինչ ես անում, սամաթի վախեցա։ Բա տենց պատիժ ալել, չգիտես։ Գիտեի, ուղղակի մի քիչ վախեցա, սիրտս կանգնեց։ Հա, լավ։ Ջան, մենք մի հատ պատիժ ունենք նրան։ Եկեք գնանք տուն, մի վիդեոն ստոպ տամ, մինչև 2 ժամ անցնի ու նոր պատիժը տանք նրան։ Ամեն 2 ժամ պետք է նրան պատիժ տանք, էլի։ Եկեք գնանք իմ սենյակ, փակենք դուռը և մտնենք ներս։ Սենյակի մեջ ինչ կա, սրանք կան, վիդեոն ստոպ տամ 2 ժամ։ Հեն, ժողովուրդ ջան, ես մտածեցի, չէ, թե ինչ պատիժ պետք է։ Եկա, ժողովուրդ ջան, անավա։ Ժողովուրդ ջան, գնում ենք այնտեղ և գյուղացին այնտեղ է։ Ո՞ր է գյուղացին։ Գյուղացի, էս խի՞ է սնդուկը փոխել։ Անի էդ ոնց է մի հատ ջուր ես խմել, հա։ Ա, մի հատ ջուր էդի փոխել եմ, տենց լավ է էլի իմ համար, մեկը մի հատ ջուր է խմել։ Գյուղացի, ուրեմն ես պատիժդ մտածեցի ու դու պետք է, ժողովուրդ ջան, կարող եք դուք գրել, թե ինչ է։ Մի րոպե, ժողովուրդ ջան, ես հեսա կասեմ ինչ է։ Վերցնում ենք սրանք։ Ժողովուրդ ջան։ Գյուղացի, հիմա քանի աստիճան է։ 31, ինչի համար։ Դու պետք է այդ շորերը հագնես մի ժամ։ Սամա, բայց տանքա շոգից կմեռնեմ։ Դե տա, չանես չես տան։ Լավ, լավ, կանեմ։ Գցում ենք։ Ժողովուրդ ջան։ Ահա, ժողովուրդ ջան, ես տենց ստոպ տվեցի, որ հագնի։ Դե ասաց, որ ստոպ, որ հագնեմ։ Ժողովուրդ ջան, դուք հիմա չի երևում, չէ, բայց ինքը հագնած ա լուրջ։ Արա ճիշտ տանքը մեռնեմ տաքից, մի հատ ջուր խմեմ։ Ա, խմե, խմե գյուղացին։ Ժողովուրդ ջան, հիմա ինքը տաքից մեռնում ա, դե։ Մենք եկենք միասին խոսանք։ Ժողովուրդ ջան, դեպ ասում եմ, բաժանորդագրվեք և լայք դրեք, հասնեմ 400 բաժանորդ։ Հիմա մենք 300 քանի բաժանորդ ենք, չեմ հիշում, ժողովուրդ ջան, բայց ինչքան գիտե, 354 բաժանորդ ենք։ Եկեք այս վիդեոյից դառնանք 390 բաժանորդ, ժողովուրդ ջան, դե ձեզ տեսնեմ։ Լայքերը դրեք և բաժանորդագրվեք, չմոռանանք։ Չգիտեմ ինչ անեմ։ Բարի գյուղացի։ Բարև։ Բայց կրոջը գիտեք ինչ լավ բան է։ Օրինակ, ինչ ուզում ես, դերից կարաս վերցնես։ Ինչ ուզես։ Եկեք մյուս պրանքը, նրան պատիժը պատրաստենք, կարս ենք, ժողովուրդ ջան։ Եկեք մտածենք։ Ու ժողովուրդ ջան, մի լավ բան մտածեցի։ Կարա սրանք, այս սրանք մի քիչ կարճացնենք, որ իրան տեղ չլինի։ Կարս եք, ժողովուրդ ջան։ Այ, գյուղացին լսում է։ Ինչ ասեցիր։ Հեչ, հեչ, գյուղացի, ասում եմ բաժանորդագրել, որ լայքերը դնեն։ Ա, իդե բաժանորդագրել և էլի լայք դրեք, կա իմ ասածով են անում, քո ասածով չեն անում։ Այ, դե կամ։ Ախրանիկներն գյուղացին չի քանդե դուրս եկել, չէ՞։ Չէ, չենք նկատել, ոչ բան չի տեղի ունեցել։ Եղավ։ Արդեն եկա ջուր ախպեր։ Որ գյուղացին տաքից հիմա մեռնում է ոնց որ։ Ինչ ամ, եկեք գնանք մեր տունը, մի քիչ այդքան էլ չէր ուսումնասիրել։ Ոչ, եկեք կոշտին նայենք։ Օ, մեջը ձկները ինչ սիրուն են։ Սեն եք, ժողովուրդ ջան, ինչ սիրուն են։ Այդ վերևի բանը։ Ես չհասկացա տենց ինչ ա։ Օ։ Ժողովուրդ ջան, եթե ուզում եք տենց վիդեոներ լինի, ապա բաժանորդագրվեք և լայք դրեք, որ շուտ վիդեոները դուրս գա։ Եկեք ստե։ Ահա, օրոք կես ժամ անցավ, մնաց գյուղացին կես ժամ, որ շորերը հագնի տա, ինձ տանեմ գցեմ։ Ինձ ջան, այս վիդեոն ստոպ տան, այդքան երկար չլինի։ Իսկ գնամ ստեղ պահեմ ու գլուխս չոմած ինչ համար։ Կես ժամից կհանդիպենք։ Քանից տալ եկենք տենանք։ Արա, ուր է հեռախոսս։ Արա, չկա հեռախոս։ Արա, ջան, ոնց որ իլոմից ինչ շատ անցել։ Ոնց են մեռնում, ասում ա, էդի չի գալի։ Էդի գնանք, քանի չի մեռել գյուղացին։ Գնում ենք, գնում ենք, գնում ենք։ Ախրանիկը դուրս չի եկել, չէ՞։ Չէ, դուրս չի եկել։ Գյուղացի, ո՞նց ես։ Արա, մեռամ սպասել եմ, շուտ տարի էդի տապ քեզը, կարամ հանեմ հիմա։ Ահա, անի։ Եկենք սենց անենք։ Ադզեց, վերջապես հանեցի, տակից մեռնում էի, թե չէ։ Շոգ ա, բայց լուրջ շատ։ Այստեղ ա, չէ։ Շուրջը, դե ինչ, գյուղացի, արդեն դու 9 ժամ աստեղ ես։ Այո, ժողովուրդ ջան, 9 ժամ ինքը այստեղ է, մնաց նրան մի օր և չգիտեմ ինչ խաղ։ Օ, Ա, ինչ ցուրտ ա։ Յո, չէ, Արսեն երեցի։ Հա, ինչ ցուրտ ա։ Օ, ցուրտ ա, իմ, ոչ, ինչ ցուրտ ա, լուրջ։ Մրսում եմ արդեն։ Օ, գյուղանցին ինքան ա մրսում։ Վազում ա, որ տաքանա։ Գյուղացի, լավ, գնամ քնեմ, դու էլ կարաս քնես։ Հադո։ Բարի գիշեր։ Ահա, դե։ Քնեմ։ Օ, ցուրտ ա։ Ոչ, մրսում եմ արդեն։ Տեսեք, ոնց ոնտնում, արա։ Օ, տոնում է տաքանում։ Ժողովուրդ ջան, գնանք գյուղացին տենանք։ Բարի լույս, գյուղացի։ Բարի լույս։ Գիշեր մրսել ես։ Հա, էնի ոնց եմ մրսել, ոնց որ հիվանդացել եմ։ Այ գյուղացի, գիշեր մի քիչ ցուրտ էր։ Սա օրը անձրև է, բա լավ ա լույս է։ Օրո, ինչքան ես գյուղացի կերել։ Ոնց որ մի 5 կիլո չաղ ես, հա։ Այ, ինչ ես ասում։ Ուղղակի շատ սոված է, առավոտյան արթնացա, զավթրիկ արեցի, էլի։ Ա, գյուղացի։ Արսեն ժողովուրդ ջան, մի օր անցել է, նրա մնաց մի օր։ Այո, այո։ Մինչև ժամը 12:00։ Ման։ Օր հա, ժողովուրդ ջան, ես գտել եմ, նայեցի, հեռախոսս գտել եմ։ Մի ժողովուրդ ջան, հա, ուզում եմ ասեմ, հեռախոսս գտել եմ, ընկերը տունը գտել է, ջեբս մոռացել է, որ ձեզ ասեի։ Հա, ժողովուրդ ջան, չգիտեմ գյուղացին գլխին ինչ սարքեմ։ Հա, ժողովուրդ ջան, մոռացա, իրան պետք է սենց անենք։ Գիտեմ, 24 ժամ անցա, բայց ոնց թող մի քիչ պատիժ լինի։ Ես ասել եմ 2 ժամ։ Գյուղացի, ասեմ ինչ պատիժ կա։ Ինչ։ Պետք է մի քիչ կտրենք, փոքրացնենք, նոր իմանաս։ Լավ էլի։ Լավ էլի չկա, չես ստանա ուրեմն ինձ մոտ։ Հա, լավ, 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 կստանա։ Լավ, ինչ ուզում ես արա։ Ժողովուրդ ջան, մի 5 րոպեա հետ եմ սարքում, սրանք մինչ տենց եմ արել, գյուղացին ասաց էլի, ասաց կարող ա գիշերը քնեմ, ընկնեմ։ Տենց ասի, ժողովուրդ ջան, հան գյուղացին շորերը փոխել, իր մոտ շորերը կար, շորերը ինձ տվեց, տարեցի, գցի իր տունը։ Ժողովուրդ ջան, արդեն 5 ժամ է անցել է, մնաց 10 ժամ։ Եվ գնանք, հա, ժողովուրդ ջան, տեսեք ինչքան եմ կարծում։ Ժողովուրդ ջան, տեսեք ինչքան է, գյուղացին գիտեմ, նայ, 1, 2, 3, 4, 5, 6, 6 բլոկ ունի, շատ եմ կտրել սահմանը, ժողովուրդ ջան, գնանք, Չգիտեմ գլուխս, ահա, որ չգիտեմ, խի ցավում այս է։ Ոնց որ քնեմ մի քիչ։ Ահա, ոնց են ինքան օգնած եմ։ Եկեք կարծեմ, նստեմ քնենք էլի։ Հա, ասեմ խի եմ ստեղ Ժորջան, ընդ հարմար չէ եկա պակեցի։ Օրը ոնց է վայելի գալի։ Օրը գյուղացին, օրը։ Օրը գյուղացին, օրը զոմբիներ, սկիլետներ են արդեն, օրը գյուղացին բան չի անում, չէ՞։ Գյուղացին նորմալ ես։ Հա, բայց ցուրտ ա շատ, էդ կրակն էլ չի օգնում։ Հա, գյուղացին շատ ցուրտ ա։ Ինչ կա։ Գյուղացի։ Այ գյուղացի։ Դու խոզ ես։ Ինչի՞ ես վիրավորում։ Չեմ վիրավորում։ Արա, սա ուտելիքը կերել ես փորձել։ Հա, խի, քիչ էր, դու չգիտես, Օխ, իսումա։ Դու չգիտես, որ գյուղացիները շատ են ուտում, շատ են սովածանում։ Ա, գիտեմ, բայց տենց չափի։ Ա։ Լավ, Ժորջան, մնաս նրան։ Արդեն ժամը 11, 17։ Ահա, Ժորջան, 11-ն ա ժամը։ Օ, Ժորջան, 4-ն ա ժամը, արա խի եմ տենց շուտ արթնացել, գնանք էլի քնենք։ Արթնացանք, Ժորջան։ Ժամը Ժորջան, ժամը 11:00։ Գնանք գյուղացի մոտ։ Շուտ, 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 շուտ։ Գնանք գյուղացի մոտ։ Շուտ, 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 շուտ։ Նա մնաց մի ժամ, Ժորջան, մի ժամ ընդամենը։ Գյուղացի, ո՞նց ես։ Լավ։ Ինչի՞։ Ինձ մի ժամ ա մնացել, ուրա։ Արի, քեզ մի ժամ ա մնացել, բայց ինչ եմ խոսում։ Լավ, արա, ինչ եմ խոսում։ Ժորջան, կներեք, օ, չգիտեմ հետս։ Օ, գլուխս մի քիչ ցավում ա, օ, ամպրոպ այնքան արեց, չկարացա քնեմ մի քիչ։ Լավ դե, գյուղացի, ինչ ասեմ։ Կացին վերսու քանդի դուրս ա, 1 միլիոնը իմն ա։ Իա, բարև ձեզ։ Ա, բարև, բարև։ Որ այդ 1 միլիոնը գյուղացի է շահել եմ։ Որ ունենց կուզեի դիմ ելնել ու Ժորջան պատկերացրել, ինչ կոնեի ես փողերով։ Դե ինքը գնալ տժժան, ես եմ։ Ընդ տուն նստեմ։ Ժորջան։ Գնա գյուղացու հետ։ Բայց գյուղացի սոված ես։ Ա, շատ եմ սոված։ Ժորջան, մեղք ա, մեկը կրացա։ Գյուղացիները դե տենց են։ Գիտես, Ժորջան։ Ինչ տանք, օրինակ, արագություն, հա, պեչենի կուզես։ Վերջին Ժորջան։ Արա, այդ կերա գյուղացի։ Ա, շատ էի սոված։ Այս գյուղացիները լրիվ խոզ են։ Ժորջան, չգիտեմ ինչ անենք հիմա։ Ժորջան, ինչ անենք, ինչ անենք, ինչ անենք։ Գյուղացի։ Վերջերդ էլ չի լինի։ Հիմա ինչի տարան։ Հա, մեկը մեջը բան չկա, վայ։ Ասի գիտենք ինչ կորան գյուղացի գլխի սարքել Ժորջան։ անակնկալ անենք, քանի որ ինքը այնտեղ է։ Եկեք ստե մի բան սարքենք, պայթուցիկներ։ Օրինակ ինքը հաղթի, տենց անենք։ Գյուղացել է ինձ չնայած, այն կողմ նայենք։ Լավ։ Գյուղացին այնտեղ չէ։ Սարքում ենք։ Ահա, ժողովուրդ ջան, էս ինչ մեզ վերջացրեցեք, սարքենք։ Սենց ենք անում, որ շատ լավ բան եմ սարքում, ուղղակի չեք պատկերացնի։ Սրանք գնում ենք ստե, մի քիչ է վերցնենք պայթուցիկներ։ Այ, գողացնի, բացի իրան տենց գրում։ Եկեք տարբեր վերցնենք։ Այս բանը հերիք է։ Դե, էդ էլ դրած, էդ էլ դրած, էդ էլ դրած, ամեն մեկի մեջ մի հատ ավելացնենք։ Աստես սրանք են լինի։ Ոյ, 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 գյուղացին չլսի, չլսի։ Գյուղացի ոնց է։ Էդ ինչ ձայն էր։ Հեչ, հեչ, գյուղացի։ Ու ջան, լավ ա չտեսավ, հեսա։ Կրծանք։ Օրա, մնաց 5 րոպե։ Хорошо, ջան։ Գյուղացի, քեզ մնաց 5 րոպե։ Դե զենց, ես ա կրում եմ 1 միլիոն իզումրուդներ։ Хорошо, ջան, ահա։ Ու ջան, քիչ մնաց, մնաց։ Хорошо, ջան, մնաց 10։ Գյուղացի, մնաց 10, ջան։ 9, 8, 7, Դե զենց, 4, 3, 2, 1, ուրա, գյուղացին հաղթել ա 1 միլիոն, ուրա, ժողովուրդ ջան, ուրա։ Ժողովուրդ ջան, գյուղացին հաղթել ա։ Ժողովուրդ ջան, Այո, կռել եմ։ Գյուղացի, դուրս արի, ուրախացի, արա, դուրս արի։ Ուրա, այդ 1 միլիոնը իմն է։ Ուրա, այ, գյուղացի։ Այն ժողովուրդ ջան, գյուղացին հաղթել է 1 միլիոն դրամ։ Ժողովուրդ ջան, դուք դրեք լայքը, բաժանորդագրեք։ Ստեսություն բոլորին, ժողովուրդ ջան, կհանդիպենք մյուս վիդեոյում։ Ստեսություն։ Գյուղացին էլ է ասում, դե ինչ, ստեսություն, կհանդիպենք։